Աղջիկներ ջան, բարի օր, վերջապես պատվիրեցի ինձ հասավ, եկեք արեգնանք, որպեսզի կարողանամ փոխանցել արդեն պատվիրատուների մեջ ունեցած կատալոգներ արդեն ունենք, այս հաջորդ կատալոգի նորի կինվերը, ունեմ պատվիրի մեջ այսպիսի ներկեր էքսպերտ շարքի, ծալոնքեր շարքի 735 ինձ համար եմ վերցրել այս անգամ, հիշում եք մեր ակցիաներից մեկի ժամանակ, բավականին լավ առաջարկ կովեր տարի, մենք երկու պատվիրի սիրկյուսը կհանձնենք և ավանդական հայկական առանցքը չի լինում, եկել է իմ մայկան, արդեն ուրիշ չափով, այստեղ ինչ ունենք, այստեղ ունենք կտամի մածուկներ, ունենք միտում բոտքի կրեմներ, անդրում եմ նայք հանատը, լարը սարտեր են դեպ, այսպիսի համարկանց ամանը խատեսած սապրիչներ, այսպես, հոտազերծիչ ոճար խոհանոցի համար, ատամի խոզանակներ, երկու տարբեր տեսակի, դեպես լավ շատ լավը, ես ինքս էլ այնպես եմ օգտագործում այս պահին, այստեղ ունենք լիքը շամպուններ եւ բալզամ, մի հատ էլ էսպիսի մասկ, այստեղ բոլորը պատկերներ էին, հիմա անցնենք այս մեկին, այստեղ ինքը շատ մեծամասն հիմնական պատկերներն են, այսպիսի ոնց կլինի հայերեն, չգիտեմ, շիպսի դլյա կուտիկուլի պատկերը բացել չեմ կարող, բայց ըստ այդ ունել դե ակցիայավեր տարիս, ճիշտ ասած նայեցի իր մասին լիքը օբզերվներ, որոշեցի ինքս փորձել, հետո կկիսեմ անպայման, մի քիչ դժվար համակերպեց այդ մտքի հետ, բայց ռիսկի դիմեցի, էս էլ ակցիայը հիշում եք, ասացի լիքը բաներ են վերցել մազերի խնանքի, սալոնքերը շատ լավ գնվել առաջ հարկում, մեղք լիներ չվերցները, գերատինով վնասած մազերի համար, այս աստատկիս լատկից եմ վերցել, իդեպ դեռ կա, շատ լավն է, շարքը դուրս եկել արտադրությունից, կամ ոչ թե դուրս եկել, արդյոք թողարկվել է, բայց կան այս մնացորդները, դեռ օգտվում ենք, հաստատ մեթ ունասում ու 60 գոտը տեսակ, ես էլի ակցիայի շրջանակներին վերցել եմ, ֆոկուս ֆոկուս ինչ եղար, բալզամը եւ շամպունը, էլ ինչ ունենք, հա, նաեւ էլի աստատկիս լատկի մեջ արիսուի այս մազերի մասկան է տալիս, շատ լավ գնել է տալիս, էլի մեղք կլիներ չվերցնելը, ֆիքսացնեմ կոդը, գուցե հետաքրքրի որ գտնեմ, ցույց կտամ, հա 77-26 գտա, շատ լավ շարք է, ափսոս է դուրս եկավ արտադրությունից, ես վերցրել եմ աղջիկների համար, հենց համար ամենահարմարը սա է, աղջիկների պապայի համար, եւ այստեղ նաեւ բոնուսկների համար տալիս է լակրիմի գելերը, վերցրել եմ ինչքան կարողացել եմ, կարծես թե այսքանը, այսքանը, շնորհակալություն, որ նայեցիք, ձեզ բարի գնումներ.